Այսօրվա խոսքը, որ լույսը որ ընկնում է այդտեղից ձեր դեմքերը լավ չեր ուղում։ Բացի, որը ձեզ լավ դերամ։ Դերորդի։ Պարտիրոջը, Gloria al Señor. որոշ քարոզիչներ կան, որ ասենք խոսում են, խոսալուց միշտ sense նայում են առաջ կամ երկին կամ ինչ որ մի հատ տոշկա է վեկանում նայում են։ Algunos predicadores cuando hablan cogen un punto y empiezan a mirar ahí. Ու sense նայում են տեղ ու քարոզում են, sense ինչ քարոզում են տեղ են նայում։ Miran hacia ahí y predican toda la predicación. Ես մի քիչ տարբեր եմ սովորությունը։ Mi costumbre es un poco diferente. Ես նայում եմ բոլորին։ Yo miro a la cara de todos, Բոլորին, sense a հերթով նայում։ todos. Ինչի։ ¿Por qué? Որտեղ ուզում եմ որպեսի դու լսես Տիրոջ խոսքը։ Porque quiero que oigas la palabra de Dios. Եվ նայում եմ չեմ ուզում մութ լինի քո դեմքը։ Y Լուսավոր։ cuando te miro no quiero que esté oscuro tu rostro. Ամեն, allelujah։ Amén. Պարտիրոջը։ Gloria al Señor. Այսօրվա խոսքը, որի վերնագիրը դրել եմ ես, La palabra de hoy la he titulado así. այս խոսքը մի որոշ ժամանակ առաջ խոսացել եմ, բայց Աստծո օգին ինձ առաջնորդեց, որ այս անգամ էլ խոսամ։ Hace un tiempo he hablado esta palabra y Dios me ha guiado para que vuelva a hablarla. Գեթսեմանի պարտեզ։ El jardín del Getsemaní. Հիշում եք այս վերնագիրը։ ¿Recordáis este título? Ուրեմն բացենք մեր գրքերը Մատթեոս ավետարան 26:36։ Abramos nuestras Biblias, Mateo capítulo 26, versículo 36. Ու կարդանք։ Եվ այն ժամանակ Հիսուսը նրանց հետ մի տեղ եկավ, անունը Գեթսեմանի։ Եվ ասեց աշակերտներին. այստեղ նստեցեք, մինչև որ ես գնամ, աղոթք անեմ այնտեղ։ Llegó Jesús acompañado de sus discípulos al lugar llamado Getsemaní y les dijo: quedaos aquí sentados mientras yo voy un poco más allá a orar. Ինչ նշանակություն ունի Գեթսեմանին քրիստոնյայի կյանքում։ ¿Qué significado tiene el Getsemaní en la vida del cristiano? Ամենավորոշիչ օրը դա Գեթսեմանում եղավ։ El día más decisivo fue en Getsemaní. Ամենակարևոր որոշումը Հիսուսը իր կատարեց այնտեղ։ La decisión más importante de su vida Jesucristo la tomó allí. Այնտեղ պետք է հաստատվեր մարդկության, փրկության որոշումը։ Ahí se tenía que afirmar la decisión de la salvación de la humanidad. Հիսուսն ասում է ես հայրը առանց իմ կամքի ինձ չուղարկեց։ Jesús dijo: el Padre no me envió sin mi voluntad. Ես եկա որտեղ ուզեցի։ Yo he venido porque he querido. Նա արդեն գալով երկրի վրա խոսեց, որ պետքա լինի այն ինչ որ պետքա լիներ, այսինքն Հիսուսի այդ միսիան։ Él viniendo a la tierra ya hablaba de lo que tenía que ocurrir, de la misión de Jesús. Նա խոսում էր, որ պետքա լինի։ Él ya hablaba de qué tenía que ocurrir. Բայց եթե նա չանցներ Գեթսեմանիով, Pero si él no hubiese pasado por Getsemaní, դա չէր կատարվի։ no ocurriría. Նա ասաց, որ մարդի որդին պետք է մատնվի հեթանոսների ձեռքը Él եւ dijo նրան que պետք է խաչը բարձրացնեն։ el Hijo del Hombre tiene que ser entregado en las manos de los paganos y tienen que subirle a la cruz. Եվ երրորդ օրը հարություն պետք է առնի։ Y el tercer día tiene que resucitar. Հոգևոր կյանքը մեր մարմնավոր կյանքի հետ զուգահեռ գնում է։ La vida espiritual va por al lado de nuestra vida carnal. Մենք մեր ծրագրերը ունենք, մեր ցանկությունները, մեր իղձերը, Tenemos nuestros Mira, propósitos, nuestras decisiones y planes, մեր nuestra forma de ազատ vivir, կամքը, nuestra voluntad libre. յուրաքանչյուր հավատացյալ ինքը ազատ կամք ունի ապրելու իր համար, թե Cada ապրելու creyente Աստծո համար։ tiene voluntad libre de decidir si vivir para Él o vivir para Dios. Տերը Գեթսեմանում աղոթք էր անում։ Jesús oraba en el Getsemaní. Եվ դա ցույց էր տալիս մարդը, որ անկախ նրանից, որ Աստծուն է ընտրել, նա պետքա որոշում կայացնի։ Y esto mostraba de que el hombre, independientemente de que hubiese elegido a Dios, tenía que tomar una decisión. Նա ունի իր սեփական կամքը, Tiene su voluntad propia, որ Աստված հարգում է։ de que Dios la respeta. Թե դու ում համար ես այսօր որոշել ապրելու։ De para quién has decidido vivir hoy. Իսկ Աստծո կամքի մեջ ապրելու համար պետք է մենք աղոթենք։ Pero para vivir para la voluntad de Dios tenemos que orar. Ոչ թե միայն աղոթք մրմնջալ։ No solamente decir oración. 5 րոպեվա աղոթքով մենք չենք կարա
լուրջ որոշումներ Con կայացնենք։ una oración de 5 minutos no podemos tomar decisiones. Հիսուսը երբ որ գնաց Գեթսեմանում աղոթք անելու, Cuando Jesús fue a orar al Getsemaní, նա առաջ ասաց իր աշակերտներին, որ մնացեք այստեղ եւ աղոթեք, որտեվ աղոթեք, որպեսզի փորձության մեջ չընկնեք։ el primero dijo a sus discípulos, quedad aquí, orad para que no caigáis en tentaciones. Հետո եկավ եւ տեսավ, որ նրանք քնել էին։ Y luego vino y vio que estaban dormidos. Եվ ասեց, որ դուք մեկ ժամ էլ չկարողացաք աղոթք անել իմ հետ։ Y les dijo, no pudisteis permanecer ni una hora despiertos conmigo. Աստծո հետ մտերիմ հարաբերություն ունենալու համար Para tener una relación íntima con Dios, դու պետք է ժամանակ տրամադրես նրան, tienes que darle tiempo. որպեսզի քո մեջ որոշումը հաստատ լինի Աստծո կամքի կատարելու։ Para que en ti esté seguro la voluntad de hacer la voluntad de Հիսուս Dios. եկել էր Աստծո ներկայության մեջ, Jesús había venido en la presencia de Dios. Հիսուս որպես մարդ էր ներկայանում։ Jesús se Մարդի presentaba որդի։ como hombre Եվ նա եկել էր Աստծո ներկայության մեջ։ y él había venido en la presencia de Dios. Եվ Աստծո ներկայության մեջ խոսում էր եւ արտահայտում էր իր ազնական սեփական կարիքը կամքը։ Y en la կարծիքը։ presencia de Dios decía su opinión personal. Նա ասում է, որ Տեր, եթե կարելի է, այս բաժակը ես չխմեմ։ Y decía, Señor, si es posible, aparta de mí esta copa. Մարդու սահմանափակ կարողությունը եւ մարդու սահմանափակ վիճակը չի թողում, որպեսզի մարդը ամբողջությամբ տրվի Աստծուն։ El estado limitado y el poder limitado del hombre no le permite que él se entregue totalmente a Dios. Աստծուն վերջնականապես հաճեցնելու համար Para պետք ser է agradable a Աստծո Dios զորությունը։ se necesita el poder de Dios. Աստծո կամքի հնազանդվելը հենց այնպես մի բան չի, որ վերցրիր ու հնազանդվեցի։ El obedecer a la voluntad de Dios no es algo de que voy a obedecerle. Աստծո կամքին հակառակ մենք ունենք նաև մեր կամքը։ En contra de la voluntad de Dios nosotros tenemos nuestra voluntad. Իսկ Աստծո կամքին հնազանդվելու համար մենք պետք է ընծայենք մեր կամքը Աստծո կամքին։ Y para poder obedecer a la voluntad de Dios tenemos que entregarnos, Եվ entregar միայն այն nuestra voluntad. ժամանակ կարող ենք հասկանալ ինչքան թանկ է եւ ինչքան կարեւոր Աստծո կամքը։ Y entonces podemos entender lo valoroso y lo bueno que es la voluntad de Dios. Եվ այն ժամանակա որ Աստծո կամքը կդառնա մեր համար յուրակ ամեն բաներից կարևոր եւ գլխավոր։ Y entonces es que la voluntad de Dios se convierte en lo más principal para nosotros. Նա չէր եկե ասում Տեր, եթե ուզում ես, եթե չես ուզում, ինք ասում էր Տեր, ես ուզում եմ որ դու այս բաժակը ինձանից հեռու տանես։ Él no decía, Señor, si quieres o algo así, sino que decía, yo quiero que apartes de mí esta copa. Հիսուսը գիտեր Աստծո կամքը։ Jesús sabía la voluntad de Dios. Հիսուսը գիտեր հոր կամքը։ Jesús sabía la voluntad del Padre. Հիսուս որպես մարդ եկել էր հոր առաջ եւ Աստծուն ասում էր, որպես մարդ Աստծուն ասում էր, ես Տեր, ես հիմա ուզում եմ որպեսզի իմ կամքը կատարես։ Y Jesús como hombre había venido delante de Dios y decía, Señor, quiero que hagas mi voluntad. Եվ ասում էր, եթե կարելի է, Տեր, Si es posible, Señor. դա խոսում էր մարդկային սահմանափակ լինելու մասին։ Eso hablaba sobre el estado limitado Դա del խոսում էր hombre, մարդու անկարողության մասին։ de la debilidad del hombre. Աստծո ծրագրերի մեջ լինելու համար, Աստծո կամքի կատարյալ կամքի մեջ լինելու համար պետք է Աստծո զորությունը։ Para estar en los planes de Dios, en la voluntad perfecta de Dios, se necesita el poder de Dios. Եվ Սուրբ Գիրքն ասում է, որ Հիսուսը երբ որ աղոթում էր, բայց նաև ասում էր, եթե կարելի է, Տեր։ Cuando Jesús oraba, pero también decía, si es posible, Señor. Ասեմ, երբեք Աստված քեզանից մի բան չի պահանջում, եթե ինքը ավելին չի տալի քեզ։ Dios nunca te pide algo si no te va a dar más de lo que te Սուրբ pide. Գիրքը ասա, որ Աստծո ռեշտակ եկավ եւ սկսեց զորացնել Հիսուսին։ La palabra dice que el ángel de Dios vino y empezó a fortalecerle a Jesús. Եվ Հիսուս ասեց, Տեր, թող քո կամքը լինի։ Y Jesús dijo, que se haga tu voluntad, Señor. Հիսուսը չասեց 99%-ով Տեր, այո, հալավ, համաձայնում եմ քո կամքին։ Jesús no dijo, vale, va, estoy de acuerdo con tu voluntad, Այլ նա 100%-ով համաձայնվեց Աստծո կամքին։ sino que él estuvo de acuerdo al 100% con la voluntad de Dios. Աստծո մեծ գործերը կատարում են այն ժամանակ, երբ որ մարդու կամքը փոխվում է Աստծո կամքի։ Las obras poderosas de Dios se cumplen cuando la voluntad del hombre se cambia por la voluntad de Dios. Լուկաս 22-րդ գլուխ 42 եւ 44 համարների մեջ Lucas capítulo 22, versículos del 42 al 44.
եւ ասում հայր, եթե կամես Ուզում եք 39-ից կարդամ, որ ավելի པարզ լինի։ Եվ դուրս ելավ իր սովորությանը պես գնաց Ձիթենիացար եւ աշակերտները նրա հետևից գնացին։ Երբ որ այնտեղ հասավ նրանց ասեց. «Աղոտ կարեք, որ փորձության մեջ չմտնեք»։ Եվ ինքը նրանցից հեռացավ մի քարընկեցի չափ ծունր դրավ աղոտ կերանում եւ ասում. «Հայր, եթե կամես, այս բաժակը անցրու ինձանից, սակայն ոչ թե իմ կամքը, բայց թող քո կամքը լինի»։ Եվ հրեշտակը երևցավ նրան երկնքիցը եւ զորացնում էր նրան եւ տագնապի մեջ լինելով ավելի եռանդով էր աղոտ քանում։ Եվ նրա քրտինքը ինչպես արյունի կաթիլներ, որ թափվում էր երկրի վրա։ Después de esto Jesús salió y según tenía por su costumbre se dirigió al monte de los olivos en compañía de sus discípulos. Cuando llegaron les dijo: orad para que podáis resistir a la prueba. Luego se alejó de ellos como un tiro de piedra, se puso de rodillas y oró: Padre, si quieres, libérame de esta copa de amargura, pero no se haga mi voluntad, sino la tuya. Entonces se le apareció un ángel del cielo para darle fuerzas. Jesús, lleno de angustia, oraba intensamente y le caía el sudor al suelo en forma de grandes gotas de sangre. Հիսուս շատ աղոթներ էր արել։ Jesús había hecho muchas oraciones. Մենք կարդում ենք, որ Հիսուս ամբողջ գիշերը անցկացրել էր սարերի մեջ։ Leemos de que él pasaba noches en los montes. Եվ ամբողջ գիշերն աղոթում էր եւ Աստծո զորություն էր ստանում եւ գրում ծառայում էր ժողովրդին։ Oraba por las noches y recibía poder de Dios para servir a la gente. Աստված հրաշքներ ու զորություններ էր կատարում իր միջոցով։ Dios hacía milagros y poderes por medio de él. Բայց այս աղոթքը տարբերվում էր բոլոր աղոթներից։ Pero esta oración se diferenciaba a las demás oraciones. Նա եկել էր եւ խնդրում էր, որ Տերը իրան զորացնի։ Él había venido para pedir para que el Señor le fortaleciera, Որպեսզի նա ապրի Աստծո կատարյալ կամքի մեջ։ para que él pudiese vivir en la voluntad perfecta de Dios. Նա գիտեր ինչ է Աստծո կամքը։ Él sabía lo que es la voluntad Նա de Dios. գիտեր ինքը ինչի համար է եկել երկիր։ Sabía por lo que había venido a la Նա tierra. գիտեր Աստծո ծրագիրը։ Sabía el propósito de Dios. Նա գիտեր իր կոչումը։ Sabía su título. Բայց եկել էր նորից խնդրելու Աստծո, որ Աստված իրան զորացնի։ Pero había venido para volver a pedirle al Señor para que le diese fuerzas. Աստծո կատարյալ կամքի մեջ ապրելու համար զորաբերություն է պահանջվում։ Para vivir en la voluntad perfecta de Dios se necesita sacrificios. Առանց զոհի հնարավոր չի կրակը։ Sin sacrificio es imposible el Երբ fuego. որ Եղիան պատրաստում էր այդ զոհը, զոհասեղանը եւ աղոթ կարեց կրակը իջավ։ Cuando Elías estaba preparando el altar de sacrificios y oró y bajó el fuego. Աղոթները, որը կատարում է հրաշքներ եւ զորություններ, երբեք հենց այնպես չի լինում։ Las oraciones que están seguidos de poderes y milagros no se hacen porque sí. Այստեղ ամենամեծ զոհը հենց ինքը Հիսուսն էր, որ պետքա դրվեր խաչի վրա եւ ամբողջ աշխարհի մեղքը իր վրա։ El sacrificio más grande aquí era Jesús, que tenía que ponerse en la cruz y con el pecado del mundo. Եվ Հիսուս եկել էր, որպես իր գործի Աստծո կատարյալ կամքը երկրի վրա։ Y Jesús había venido a cumplir la voluntad perfecta de Dios en la tierra. Նա չէր եկել երկրի վրա միայն բժշկեր, ավետարան քարոզեր, հենց այնպես ու գնար համբարձվի երկինք։ Él no había venido para sanar en el mundo y predicar el evangelio y subir al cielo. Նա եկել էր, որպեսզի մահանար իմ ու քո համար։ Él había venido para morir por mí y por ti. Բայց մարդկային սահմանափակ վիճակը Pero el estado limitado humano պետք է հաղթահարվի։ tiene que ser ganado. Դու երբեք Հիսուսից ավելին չես։ Tú no eres más que Jesús. Բայց Աստծո կամքը կատարվի քո կյանքում, երբ որ դու այս Գեթսեմանի գնաս։ Pero la voluntad de Dios se cumplirá en tu vida cuando vayas a ese Getsemaní. Որպեսզի այդ մեծ որոշումները քո կյանքի մեջ իրագործվեն։ Para que esas decisiones grandes en tu vida se tomen. Ամեն մեկիս Աստված կոչում է տվել եւ ծրագիր։ A cada uno de nosotros Dios nos ha dado un título y un llamado. Աստված նպատակներ ունի մեզ համար։ Dios tiene propósitos para nosotros. Իսկ այդ նպատակները կատարվելու համար դու պետք է գնաս Գեթսեմանի։ Y para que se cumplan esos propósitos tú tienes que pasar por Getsemaní. Դու պետք է աղոթես այն աղոթքից, որ աղոթեց Հիսուսը։ Tú tienes que hacer esa oración que hizo Jesús. Որպեսզի խնդրես երկրային զորություն Աստծո կամքը կատարելու Para համար։ que pidas poder celestial para hacer la voluntad de Dios. Աստծուն ազանվելու համար պետք է մեծ զոհաբերություն։ Para servir a Dios y obedecer a Dios se necesita un gran sacrificio. Եվ այն ժամանակը կրակը կիշնի։ Y entonces bajará el fuego. Եվ գլափի զոհը,
y tragará el sacrificio, զոհասեղանը, el altar, քարերը, las piedras, ջուրը el agua եւ ամեն ինչ։ y todo. Եվ այսօր Աստված ուզում է որպեսզի քո կյանքը իր կամքի կատարյալ կամքի մեջ լինի։ Y hoy Dios quiere que tu voluntad esté en su voluntad perfecta. Գեցեմանին դա մի տեղ էր, որտեղ որ պետքա որոշում կայացվեր։ Getsemaní era un lugar donde se tenía que tomar una decisión. Այնտեղ կար Աստծո ներկայությունը, Ahí estaba la voluntad de Dios. այնտեղ կար Աստծո զորությունը, Ahí estaba el poder de Dios. բայց նաև այնտեղ կարիք կար երկնքից պատասխանի։ Y ahí había necesidad de respuesta del cielo. Ինչ է կարծում Հիսուս, որ հարցրեց հորը, հայրը չասեց։ ¿Qué creéis? Cuando Jesús le preguntó al Padre, ¿el Padre no le respondió? Երբ որ երկնքից պատասխան է գալի քո համար, Cuando viene una respuesta del cielo para ti, ամենափշոտ ճանապարհը, el camino más difícil, ամենաքարքարոտ ճանապարհը, el camino de más piedras, քեզ համար վարդեր եւ փափուկ ճանապարհ է երևում։ para ti parece un camino muy blando Մի y con եղբայր ասում էր, flores. Հիսուսի հետ ավելավը դժոխքում անցկացնել ավետենությունը կամ էլ առանց Հիսուսի հետ, քան առանց Հիսուսի հետ երկնքում։ Un hermano decía, es mejor pasar la eternidad con Jesús en el infierno que sin Jesús en el cielo. Որտեւ առանց Աստծո, առանց Հիսուսի կյանք գոյություն չունի։ Porque sin Dios no hay vida. Առանց Աստծո թակավորության դատար կամ են բան։ Sin el reino de Dios es todo vacío. Գեցեմանին օգնեց, որպիսի որոշում եւ համաձայնություն լինի։ El Getsemaní ayudó para que hubiese decisión y acuerdo. Աստծո մեծ գործերը կատարվում են այն ժամանակ, Las obras grandes de Dios se cumplen երբ որ երկիրը համաձայնում է երկնքի հետ։ cuando la tierra está de acuerdo con el cielo. Երբ որ երկիրը համաձայն է երկնքի հետ, Cuando la tierra está de acuerdo con el cielo, երկնքի արքայությունը իշխում է այդ երկիրը։ el reino celestial baja en la tierra. Երբ որ Հիսուսը համաձայնվեց Աստծո կամքի հետ, Cuando Jesús estuvo de acuerdo en hacer la voluntad de Dios, երկինքը իջավ Գեցեմանի el cielo bajó a Getsemaní եւ զորությունը իջավ նրա մեջ։ y bajó el poder en él. Երբ որ նրան եկան որպեսի տանեն, որպեսի խաչեն եւ որպեսի այդ ամենամեծ ծանրությունը դնեն իր վրա։ Cuando vinieron a llevarse para crucificarle y ponerle ese peso, Նրա մեջ ոչ մի կասկած չկար, որ Աստծո թագավորության մեջ նա։ no había ninguna duda de que él estaba en el reino Նրա celestial. մեջ ոչ մի կասկած չկավ, հանկարծ որ անկա իր կասկածի որ պետք է չանել այդ բանը։ No había ninguna duda en él de que no, pensar de que no tenía que hacerlo. Նա գնաց միջև վերջ Él fue hasta el final եւ խաչի վրա իր վերջի խոսքեր ասեց։ y dijo sus últimas palabras en la cruz. Հայր հանձնում եմ քեզ իմ հոգին։ Padre, entrego en tus manos mi espíritu. Այսօր ժամանակն է, որպեսզի մենք սովորենք Գեցեմանի գնալ։ Hoy es el tiempo de que aprendamos a ir al Getsemaní. Երկու վիճակ կա քրիստոնյաների կյանքում, հավատացյալների կյանքում։ Hay dos estados en la vida de los cristianos. Կամ հավատացյալը ապրում է իր համար, Hay cristianos que viven para sí կամ հավատացյալը ապրում է Աստծո համար։ y hay cristianos que viven para Dios. Այն ինչ որ քո կյանքի մեջ կա, Todo lo que hay en tu vida, այն ինչ որ քո կյանքի մեջ կա, todo lo que hay en tu vida պետք է սրբված լինի Աստծո կամքով։ tiene que ser purificado por la voluntad de Dios. Եվ նպատակները պետք է համաձայնեցված լինի Աստծո կամքին։ Y los propósitos tienen que estar de acuerdo a la voluntad de Ինչ Dios. նպատակով ես դու որոշում։ ¿Con qué propósito decides? Եվ դա Աստծո հոգին կարա քեզ առաջնորդի։ Y el Espíritu de Dios puede guiarte. Աստծո այդպիսի աղոթքով, Por una oración así hacia Dios, այդ աղոթքի միջոցով por medio de esa oración, մենք կարող ենք հասնել Աստծուն։ podemos llegar a Dios. Այդպիսի տարապանք, այդպիսի ցավ, այդպիսի նեղություն եւ այդպիսի խայտարակություն Un կարար sufrimiento, կրել միայն այն մարդը, Un sufrimiento, una dificultad y una vergüenza así de grande podía llevarlo solo una persona. ով որ անձամբ հանդիպել էր Աստծո հետ։ Aquella persona que había tenido un encuentro con Dios. Երբ որ Հիսուսին տանում էին, չարչարում էին, տանջում էին, թքում էին ու նեղություն էին տալի։ Cuando le llevaban a Jesús y le maltrataban y escupían y le hacían daño, Ինքը որպես Աստված, այդ զորավոր Աստվածը չէր որ տանում էր։ él no aguantaba, no soportaba todo como un Dios poderoso, Դա որպես մարդ էր անում։ lo soportaba todo como hombre, Նա որպես մարդ էր դա տանում, lo soportaba como hombre, որտեղ դա հանդիպել էր Աստծո հետ Գեցեմանիում։ porque él había tenido encuentro con Dios en Getsemaní. Մարդը սահմանափակ է ու անկարող է El hombre es limitado եւ կարիք ունի Աստծո զորության։ y tiene necesidad del poder de Dios. Շատ խորհուրդներ կարող են տալ մարդիկ քեզ,
Muchos consejos te pueden dar los hombres, Բայց դու ունես կարիքը Աստծո կամքի հասկանալու։ pero tú tienes la necesidad de entender la voluntad de Dios. Եվ դու միայն կարող ես դա հասկանալ, երբ որ հանդիպես նրա հետ։ Y solo lo puedes entender cuando tengas un encuentro con Él. Դա միակ ճանապարհն է Գերսեմանին, որ մենք հանդիպենք նրա կամքի հետ։ Es el único camino, el Getsemaní, de que podamos tener un encuentro con Él. Եվ զորությունը մեզ օգնում է, որպեսզի կատարենք նրա կամքը եւ նրա ծրագրի մեջ Y el լինենք։ poder nos ayuda para que podamos hacer su voluntad y estar en sus planes. Գերսեմանի մի վայր է, որ մենք կարող ենք նաեւ խոստովանել։ Getsemaní es un lugar también donde podemos decirle a Dios. Հիսուսը իր աշակերտներին asել էր, որ մարդի որդին պետքա չարչարվի, խաչվի, հարություն առնի երրորդ օրը։ Jesús había dicho a sus discípulos de que el Hijo del Hombre tiene que ser maltratado y crucificado y tenía que ser resucitado el tercer día. Բայց Գերսեմանում նա բացվեց Աստծո առաջ։ Pero en el Getsemaní Él se abrió delante de Dios. Նա եկել էր դրա համար, Él había venido para eso. բայց նրա մեջ կար մի ուրիշ միտք։ Pero en sí había otro pensamiento. Նրա մեջ նա պատրաստ չէր այդ պահին։ Él no estaba preparado para ese momento. Սուրբ Գիրքն ասում է, որ Աստված պատասխան ուղարկեց երկնքից La palabra dice que Dios envió respuesta del եւ cielo պատրաստեց նրան։ y le preparó. Երբեք դու Հիսուսից ավելին չես կարող լինես։ Nunca puedes ser más que Jesús. Եթե ուզում ես քո կյանքի մեջ կատարվի Աստծո կամքը, Si quieres que en tu vida se cumpla la voluntad de Dios, սովորես tienes que Genial. aprender Գեցեմանի, ir a Getsemaní, առանձնանալ։ separarte. Եթե տեսնում ես, որ քո մարմինը ավելի հզոր է, Si ves que tu cuerpo es más poderoso, որպես մարդ չի թողում, որ դու Աստծո մեջ լինես, como hombre no te permite estar en Dios, ուրեմն գնա Գեցեմանի։ entonces ve a Getsemaní. Գնա ոչ թե 5 րոպեանոց աղոտ կանելու։ Ve y no a orar solo una oración de 5 minutos. Այն օրը Մերկուրը ճիշտ ասած գնում էր Մերկուրից մեկը գնում էր մի հատ ճանապարհով մենակ Una de nuestras hermanas se iba por un camino sola եւ հարց տվեցին, ասին վայ Մերկուրը մենակ գնում է։ y, y dijeron, nuestra hermana va sola. Այրախոսը տվեցի, ասի զանգի Մերկուրոջ հարցրա։ Y di el móvil, digo, llámala a ver. Եվ հարցը սա էր, որ դու Հիսուսի հետ քայլում ես, Y la pregunta era esta, ¿caminas con Jesús? որտեւ իմ հարցը դա է, Porque mi pregunta es երբ որ esa. դու մենակ քայլում ես, Cuando tú caminas solo, բացի քո սիրտը նրա առաջ, abre tu corazón դու delante կարող de Él. ես գնաս մի ճանապարհով, որ ոչ ոք չկա, Puede ser que vayas por un camino que no hay nadie, կամ գնաս մի տեղ, որ ոչ ոք չկա։ que vayas a un lugar que no hay nadie. Գեցեմանին այդպեսի մի տեղ է, մի վայր է, մի ճանապարհ է, Getsemaní es un lugar así, un որ sitio, un գնաս ու camino, Աստծո հետ խոսես, donde tienes que ir y hablar con Dios. գնաս ու բացվես նրա առաջ, Que vayas y te abras delante de Él. գնաս ու ասես, որ Տեր, նրանք չեն տեսնում իմ վիճակը, Para que vayas y digas, Señor, ellos no ven mi estado, բայց չէ որ դու տեսնում ես իմ pero tú վիճակը։ ves mi estado. Դու տեսնում ես, որ իմ սիրտը երբեմն չի համաձայնում քո Tú կամքին։ ves que mi corazón a veces no está de acuerdo con tu Դու voluntad. տեսնում ես, որ ես անկարող եմ քո կամքը կատարելապես Tú կատարելու։ ves que yo no tengo poder para cumplir tu voluntad, Բայց թող քո կամքը լինի, pero que se haga tu voluntad. արի իմ կյանքի մեջ, Ven en mi vida, պատասխան ստանաս երկնքից։ para que recibas respuesta del cielo. Եվ Գեցեմանին ա որ մեզ ուղում է երկնային կյանքի։ Y Getsemaní es que nos dirige a la vida eterna. Այսօր ժամանակն է որ մենք ժամանակ առ ժամանակ գնանք եւ Աստծո հետ անցկացնենք մեր օրը։ Hoy es el tiempo de que vayamos y pasemos el tiempo con Գնանք Dios. մի ժամ, կես ժամ, Vayamos media hora, una hora o 2 horas Աստծո հետ անցկացնենք մեր օրը։ a pasar el día con Dios. Քայլենք ու խոսենք նրա հետ։ Caminar y hablar con Dios. Միտեղ լինենք որ մեզ շխանգարեն անգամ լացելու համար, Vayamos a un lugar para que no nos molesten ni para llorar, անգամ աղաղակելու համար, ni para gritar, որպեսզի մենք լսենք թե ինչ ենք ասում, para que escuchemos lo que decimos, որպեսզի մեր ներսի ճիճը դուրս գա, para que salga de nuestro interior, որպեսզի մենք կարողանանք բացվել Աստծո առաջ, para que podamos abrirnos delante de Dios, որպեսզի կարողանանք ասել այն ինչ որի կա մեր ներսը։ para que podamos decir lo que hay en nosotros. Մարդը միշտ ասենք այսպեսի հնարավորություն ունի ցույց տալու,
El hombre tiene una forma así de enseñar, լավ ներկայացնելու, de representarlo bien, ներկայացնելու իր հոգևոր զորությունը, de presentar su poder espiritual, ներկայացնելու իր հոգևոր վիճակը, de presentar su estado espiritual. բայց մարդը որ գալիս է ինքզինք, Pero el hombre cuando viene delante de sí mismo, cuando viene en la ունի sinceridad, տկարություններ, ունի վիճակներ, tiene որ debilidades y estados. պետք է գնանք մենք Աստծո առաջ եւ ասենք Տիրոջը մեր, Tenemos que ir delante de Dios y decirle, բացվենք նրա առաջ, abrirnos delante de Él, խոստովանենք մեր confesar վիճակը, nuestro estado. բայց Տեր քո կամքը լինի, Pero Señor, que se haga tu voluntad. Աստծո ներկայության մեջ, երբ որ Աստծո հանդիպումն ենք ունենում, En la presencia de Dios cuando tenemos un encuentro con Él. այն ժամանակ մեր ներսը համաձայնվում է Աստծո կամքին, Entonces nuestro interior está de acuerdo con la voluntad de Dios. Սուրբ Հոգին է որ մեզ կարող է օգնել, որպեսզի մենք կոտրվենք նրա առաջ, El Espíritu Santo es el que nos puede ayudar para que nos rompamos delante de Él. Սուրբ Հոգին էս դրա համար է եկել մեր մեջ, El Espíritu Santo ha venido para eso en nosotros. որ հակառակվի մեր մարդկային մարմնավոր վիճակներին, որպեսզի մենք կարողանանք ապրել հոգևոր կյանք, Para que esté en contra de nuestros estados carnales, para que podamos vivir una vida espiritual. Ալելույա։ Aleluya. Եվ Հիսուսը 1 ժամ աղոթեց։ Y Jesús oró 1 hora Եվ եկավ իր աշակերտին ասեց 1 ժամ էլ չկարողացաք իմ հետ արթուն y մնալ։ dijo a sus discípulos, ¿no habéis podido permanecer ni 1 hora despiertos? Կարող ենք փորձել մի ժամ աղոթել։ ¿Podemos probar orar 1 hora? Եկեք փորձենք։ Vamos a probar. Եկեք փորձենք մի ժամ մնալ Աստծո ներկայության մեջ։ Vamos a probar permanecer 1 hora en la presencia de Չեմ Dios. խոսում աղոթքա ժողովի մասին։ No hablo de la reunión de oración, Ես խոսում եմ անձնական աղոթքի մասին։ hablo de una oración personal. Այն եկեղեցում, որի անդամները սովոր են մի ժամ աղոթել, En aquellas iglesias cuyos miembros saben estar 1 hora orando, այդ եկեղեցում մեծ ու հզոր գործեր են գործվում։ en esa iglesia se hacen obras grandes y poderosas. Այդ եկեղեցում մեծ որոշումներ են կայացվում։ En esas iglesias se toman decisiones Այդ grandes. եկեղեցուց մեծ Աստծո մարդիկ են դուրս գալիս։ De esas iglesias salen grandes hombres de Dios. Որովհետև միայն Գեթսեմանիում կարելի է Աստծո հզոր կամքին համաձայնվել։ Porque solamente en Getsemaní es posible estar de acuerdo en la Ասեմ ձեզ, voluntad grande de Dios. Աստծուն պետք չի մեծ ծրագրեր։ Dios no necesita grandes proyectos. Աստծուն պետք չի պաշտամունքի մեծ կազմակերպություն։ Dios no necesita grandes preparaciones. Աստծուն պետք են մարդիկ, Dios necesita hombres որոնք համաձայնվում են իր կամքին։ que están dispuestos a su voluntad. Եվ այդ ժամանակ այդ մարդիկ վերցնում Աստվածու գործիք է դարձնում։ Entonces Dios coge a esas personas y les hacen herramientas. Այսօր մենք պետք է որոշում կայացնենք, թե ում համար ենք ապրելու։ Hoy tenemos que tomar la decisión de para quién vivimos. Ամենքս մեր կյանքը ունենք, Cada uno de nosotros tenemos մեր nuestra vida, ապրելակերպը, nuestra forma de vivir. բայց այսօր Աստված ուզում է որպեսի քո կյանքը իր ձեռների մեջ լինի Pero ամբողջությամբ։ hoy Dios quiere que tu vida esté en sus manos totalmente. Դու մեծ մարդ ես Աստծո համար։ Tú eres una gran persona para Dios. Այն ժամանակ, երբ որ դու ամբողջությամբ իր ձեռների մեջ ես, Entonces cuando estás en sus manos, Աստված մի հոգու չի գործածում երկրի վրա։ Dios no utiliza a una persona en la tierra. Աստված ամեն իր զավակին կարող օգտագործի երկրի վրա։ Dios puede utilizar a cada hijo suyo en la tierra Եվ մեծ գործեր անի Աստծո y համար։ hacer grandes obras para Dios. Եվ Աստված մարդիկ է փնտրում։ Y Dios busca personas. Երկրի վրա Աստված մարդիկ է փնտրում, Dios busca personas en la tierra որի միջոցով կարա գործածի, por medio de los cuales puede actuar. գործի ու մեծ գործեր անի։ Puede obrar y hacer obras Ոչ grandes. թե որ դու երևաս, No para que tú te veas, որպեսզի իր թագավորությունը տարածվի, sino que su reino vaya expandiéndose. որպեսզի իր երկրային կյանքը երևա, Para que se vea su vida celestial. որպեսզի սուրբ կյանքը երևա, Para que se vea la vida santa. որպեսզի սուրբ կյանքը ցույց տարածվի այս երկրին, Para que se muestre la vida santa a este mundo. որ հոգևոր կյանքը իրական է։ De que la vida espiritual es real. Երբ որ դու ապրում ես, ինչքան էլ ուզում ես գալիս ես եկեղեցի, ինչ էլ ուզում ես արա, Cuando tú vives, aunque vengas a la iglesia y hagas lo que hagas, աշխարհի մարդը երբ որ տեսնում է որ դու մեղք ես գործում, el hombre del mundo cuando ve que tú cometes un pecado, նա ասում է որ սուտ է այս ամեն ինչը։ dice que todo esto es mentira. Ինչու՞։ ¿Por qué? Որովհետև մարդկանց հավոզում է այն ինչ որ դու ապրում ես։
Porque a la gente le convence lo que tú vives. Մարդկանց չի ամոզում այն ինչ որ դու ասում ես։ No les puede convencer lo que tú dices. Այսօր մենք եկել ենք որպեսի խոնարհվենք Տիրոջ առաջ։ Hoy hemos venido para humillarnos delante de Dios. Առաջ խոստովանենք, որ մեր կյանքի մեջ շատ քիչ կամ ընդհանրապես չկա Գեցեմանի։ Primero confesar de que no hay en nuestra vida Getsemaní. Բայց Գեցեմանի պարտեզը Գեցեմանին Հիսուսի կյանքի մեջ եղած ամենակարևոր վայրն էր։ Pero el Getsemaní en la vida de Jesús ha sido el lugar más importante. Եվ Տերը այդ պատմությամբ Y el Señor con esa historia մեզ սովորացնում է, nos enseña որ մենք պետք է սովորենք գնալ Աստծո ներկայության մեջ de que tenemos que aprender a ir en la presencia de Dios եւ երկնքից պատասխան ստանանք։ y recibir respuesta del cielo. Գիտեք, եկեղեցում Աստծո զորությունը ու ներկայությունը երբ է երևում։ ¿Sabéis cuándo se ve el poder y la presencia de Dios en la iglesia? Ոչ թե որ սիրուն երգում ենք, No cuando cantamos bonito կամ սիրուն նվագում ենք, o tocamos el instrumento bien կամ սիրուն քարոզում ենք, o predicamos bien, այլ որ երբ որ անձը միջև այստեղ լինելը sino que cuando la persona antes de subir aquí Աստծո հետ է եղել, ha estado con Dios, Աստծուն ունի իր կյանքի մեջ, tiene a Dios en su vida, Աստծո հետ մոտիկություն ունի tiene acercamiento con Dios եւ երկնքից պատասխան։ y respuesta del cielo. Այն ժամանակը որ մարդիկ սկսում են զգալ Աստծուն, Entonces es cuando la gente empieza a sentir a Dios, զգալ որ Աստված իսկականից կա, sentir de que Dios existe. ինչքան գոռ Աստված կա, Cuando, aunque más grites que Dios existe, նրանք միայն կարան տեսնեն քո կյանքում որ Աստված կա։ ellos solo pueden verlo en tu vida. Եվ դա Աստծո հետ հանդիպումից հետո է դա երում։ Y eso se ve después del encuentro con Dios. Իսկ Գեցեմանին դա այն վայրն է, Y el Getsemaní es aquel lugar. եւ քո Գեցեմանին, չգիտեմ որտեղ է դա, Y tu Getsemaní, que no sé dónde es, բայց գտի մի վայր, y pero encuentra un lugar որտեղ դու Աստծուն կփնտրես այնտեղ, donde puedes buscar a Dios եւ որտեղ կբացվես ամբողջությամբ, y donde te abrirás totalmente որտեղ կխոստովանես քո անկարողությունը y donde confesarás tu estado եւ երկնքի զորություն կստանաս, y recibirás poder del cielo, համաձայնվելու, հակառակվելու քո անձնական կամքին, estando en contra de tu voluntad. որտեղ Սուրբ ասում է մարմինը հակառակա հոգուն, հոգին հակառակա մարմնին։ Porque el espíritu está en contra del cuerpo y el cuerpo está en contra del Եթե մենք espíritu. առաջ դարձում ենք մարմնավոր ցանկություններով, այսինքն ինչ որ մենք ենք ուզում, Si estamos guiados por los deseos carnales, դա լրիվությամբ հակառակ է Աստծուն։ está en contra de Dios. Բայց երբ որ մենք սովորում ենք ընդունել այն ինչ որ Աստված է ուզում, Pero cuando aprendemos a aceptar lo que Dios quiere, դա քո հոգին է, որ կենթանի է մնում եւ es tu ապրում է։ espíritu que permanece vivo. Եվ մարդիկ տեսնում են, որ հոգի գոյությունը իրական է։ Y la gente ve que la existencia del espíritu es Եվ verdad. մարդիկ տեսնում են, որ Աստված իրական է Y ven que Dios es real եւ քո կյանքի մեջն է։ y está en tu vida. Ալելույա, Aleluya, ալելույա, aleluya, ալելույա։ aleluya. Տեր Հիսուս, Señor Jesús, մենք ուզում ենք, որ գաս մեր կյանքի մեջ, queremos que vengas en nuestra vida. կանգնենք ոտքի, Pongámonos de pie, բացենք մեր սրտերը, abramos nuestros corazones, փակենք մեր աչքերը cerremos nuestros ojos ու բացենք մեր սրտերը։ y abramos nuestro corazón. Եկեք սովորական աղոթ չանենք։ No vamos a hacer una oración normal, Եկեք ամբողջ ջերմեռանդությամբ աղոթենք, vamos a orar con todas las ganas, որպեսզի անգամ այդ մեր քրտինքը ինչպես արյան կաթիլներ, ինչպես Հիսուսից դուրս եկավ։ para que incluso como nuestro sudor, como el sudor de Jesús, Այսինքն caigan como gotas de sangre. ամբողջ սրտով էր O աղոթում։ sea, que Él oraba con todo el corazón. Տեր դու գիտես ինձ, Señor, tú me conoces, բայց դու ինձ օգնի, որպեսզի քո կամքը կատարեմ։ pero ayuda a hacer tu voluntad. Դու գիտես ինձ, Tú me conoces, բայց օգնի, որպեսզի քո կատարյալ կամքի մեջ լինեմ։ pero ayúdame para que permanezca en tu voluntad, Señor. Ինձ դարձրու քո գործիքը, Conviérteme en herramienta tuya. քո ծրագրերն ու նպատակները իրագործի իմ կյանքում։ Utiliza tus propósitos en mi vida.
Սովորացրու համաձայնվել ամբողջությամբ երկրքի հետ Հիսուս։ Enséñame a estar de acuerdo con el cielo. Դուր որ մեր ներսը համաձայնվի երկրքի հետ Հիսուս։ Dame que nuestro interior, Señor, esté de acuerdo con el cielo. Տեր դու ուզում ես որ քո եկեղեցին սովորի աղոթել։ Señor, tú quieres que la iglesia aprenda a orar. Տեր դու ուզում ես որպեսզի ամեն ինչից առավել քո եկեղեցին աղոթել սովորի։ Tú quieres que sobre todo tu iglesia aprenda a orar Եվ սիրի աղոթել։ y que ame orar. Բայց մենք խոստովանում ենք, որ մենք չենք սիրում աղոթել։ Pero confesamos de que no nos gusta orar. Բայց մենք եկել ենք հիմա քո առաջ։ Pero venimos delante de ti, Señor, Եվ քո խոսքին ասում ենք այո։ y decimos sí a tu palabra. Տեր քո կանչին ասում ենք այո։ Decimos sí a tu llamado. Տեր մենք ուզում ենք մեր կյանքի մեջ գաս, Տեր, Queremos que vengas en nuestra vida, Señor, որպեսզի աղոթքը մեզ համար սիրելի լինի, Տեր, para que la oración sea agradable para nosotros, որ մեր կյանքի մեջ ունենանք Գեթսեմանի, para que tengamos Getsemaní en nuestra vida, որպեսզի մեր կյանքի մեջ լինի այն քո երկնային զորությունը, para que en nuestra vida haya ese poder քո celestial, երկնային օծությունը, esa unción celestial. եւ դա միայն քեզ հետ հանդիպելուց հետո կարող լինի Հիսուս։ Y eso solamente habrá después de tener un encuentro contigo. Շնորհակալ ենք քեզանից Te Հիսուս։ damos las gracias, Jesús. Օրհնում ենք քեզի Te այստեղ Տեր։ bendecimos, Señor. Օրհնում ենք ստե գտնվողներին Bendecimos յուրաքանչյուրին a cada Տեր։ uno que está aquí, Señor. Խնդրում եմ այս խոսքը թող քո զորությունով հասնի ամեն մեկի սրտին Pido que esta palabra, Señor, alcance con tu poder a cada uno. եւ սովորացրու մեզի Տեր գնալ ու քո ներկայության մեջ փնտրել քո Y երկնային enséñanos, պատասխանը Señor, Տեր Ir y buscar en tu presencia tu քո respuesta երկնային celestial, հանդիպումը Տեր tu encuentro celestial. օրդի մեր մնացած ժամերը Bendice nuestras horas, օրդի Señor. այստեղ գտնվողների յուրաքանչյուրին Bendice a cada uno que se encuentra aquí. եւ նրանք որ ներկա չեն նույնպես օրդնի Y Տեր aquellos que no están presentes también bendícelos, Հիսուսի Señor. անունով ենք աղոթում Oramos en el nombre de Jesús. ամեն Amén. ամեն Տեր օրդի ձեզ Dios os bendiga.